Բարև ձեզ, Արարատնյուզի տաղավարում է Երևան քաղաքի ավագան ու քաղաքացիական պայմանագիր խմբակցության անդամ Նատալի Սինորյանը։ Տիկին Սինորյան, շնորհակալ ենք մեր հավերն ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ։ Տիկին Սինորյան, ընդդիմադիր շրջանակները հատկապես Կարապետյանի ուժից պնդում են, որ Երևան քաղաքում վարչապետը ավելի ցածր վարկանիշ ունի, քան իրենց ուժերը։ Դուք շրջում եք վարչապետի հետ այս օրերին Երևանում, ինչ տպավորություններ կան։ Նախ շնորհակալ եմ հարցի համար, նշեմ, որ նախորդ հանգստյան օրերին Հանրապետության վարչապետը Մալաթիա Սեբաստիա վարչական շրջանում էր, Կենտրոն վարչական շրջանում եւ Էրեբունի հատվածում է։ Ես վարչապետի հետ շրջում եմ մեր թաղամասում Մալաթիա Սեբաստիայում եւ այդ պնդումները իրականությանը չեն համապատասխանում։ Բնակիչները մեր քաղաքացիները շատ ջերմ են ընդունել վարչապետին, իրենց հարցերը ուղղել, իրենց գոհունակությունը ասել, առայն որ թոշակների բարձրացման վերաբերյալ առողջապահության ապահովագրության հետ կապված, խաղաղության հաստատման եւ բոլոր այդ տարատեսակ հարցերի վերաբերյալ իրենց գոհունակությունը նշել են։ Սամվել Կարապետյանը երևի արհեստական բանականությանն է տվյալ հարցը ուղղել, հավանաբար արհեստական բանականությունն է տվյալ հարցի պատասխանը իրեն ուղղել, քանի ոնց հասկանում եմ, իրենք այլ գործիքակազմով չեն կարողանում որևիցե տեքստ գեներացնեն, երևի աբույն են դիմել։ Չէ, հողում են անում ինչ-որ սոցհարցումների նշում են, որ այդ տվյալները կան, նաև ասում են, որ քանի որ քաղաքացիական պայմանագիրը քաղաքապետի ընտրություններում ցածր տոկոսներ է հավաքել, դա է նաև հիմք։ Գիտեք, այսպեսի մի հատ բան ասեմ ձեզ, Սամվել Կարապետյանը մինչև այդ պնդումները անելուց առաջ թող իր տեխնացությունը գրանցել տա որպես պատգամավորի տեխնացու, որովհետև ըստ մեր օրենսդրության Սամվել Կարապետյանը չի կարող լինել ոչ պատգամավորի տեխնացու, ոչ առավել ևս վարչապետի տեխնացու, քանի որ նա մեզ մոտ մեր օրենսդրությամբ պատգամավորի տեխնացուն պետք է լինի միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացի եւ վերջին 4 տարվա ընթացքում կացություն պետք է ունենա Հայաստանի Հանրապետությունում, բայց Սամվել Կարապետյանը ըստ էության առնվազն 2 այլ երկրների քաղաքացի է։ Գուցե տվյալ հարցը ինքը մի հատ որոշում կայացնի ինչպես է լուծելու, հետո նոր հղումներ տալով խոսի տարբեր մարդկանց։ Սամվել Կարապետյանի թիմին եւ մեր մնացած ընդդիմադիր գործիչներին ես եւս մեկ անգամ խորհուրդ եմ տալի ուղիղ եթե միացնեն եւ շրջեն թե Երևան համայնքում եւ թե ամբողջ մարզերում եւ կլսեն թե մեր քաղաքացիները իրենց մասին ինչ կարծիք ունեն եւ մեր մասին ինչ կարծիք ունեն։ Իսկ մենք իրենք առանձին ամպուլայի մեջ են ապրում, աշխարհում են ապրում եւ այլ իրականության զգացողություն չունեն։ Իհարկե հունիսի 7-ին մեր համակարգացիները իրենց պատասխանը կտան եւ կասեն թե ով ինչ լեգիտիմություն ունի Հայաստանի Հանրապետությունում։ Դե տեսեք, իրենք ասում են, որ վարչապետը շրջեց ու տեսանք մետրոյում միջադեպ Արցախցի կնոջ մասնակցությամբ եկեղեցում իբր վարչապետը սադրեց եւ այդ երիտասարդին բերման ենթարկեցին, այնուհետեւ կալանավորեցին։ Տեսեք, թե մետրոյի միջադեպը եւ թե եկեղեցու միջադեպը հենց ժողովրդավարության մասին է խոսում։ Դուք պատկերացնում եք, եկեք մի կողմ դնենք Հանրապետության վարչապետը, որ Նիկոլ Փաշինյանն է։ Մի հատ հետ գնանք եւ մոտավորապես 2008-2010 թվականներին պատկերացնենք նույն իրողությունը, եթե լիներ։ Մի հատ պատկերացնենք, թե ինչ կլիներ, թե մետրոյի կնոջ եւ թե եկեղեցու երիտասարդի հետ կապված։ Դրանից հետո Հանրապետության վարչապետը ներողություն խնդրեց տվյալ կնոջից եւ հրավիրեց, որպեսզի խոսի եւ բարձրաբանի եւ վարչապետը հստակ հնչեցրեց, որ Ղարաբաղից տեղահանված մեր հայրենակիցների հետ կապված որևիցե խոսույթ չի եղել, այլ խոսույթը գնացել է այն մարդկանց վերաբերյալ, ովքեր որ փախել են ըստ էության, այսինքն քաղաքական իշխանության մասին է խոսքը գնացել եւ իրենց է եւ հենց նույն Լեռնային Ղարաբաղի մեջ հայրենակիցները ըստ էության Ղարաբաղում եղել են պատանդներ այս տարիների ընթացքում եւ վարչապետը մի քանի անգամ դա բացատրել է։ Ինչ վերաբերվում է եկեղեցու միջադեպին, տվյալ երիտասարդը ամբողջ աշխարհում է այդպես, որ հանրապետության վարչապետի կամ նախագահի դեպքում ցանկացած ոտնձգություն համապատասխան օրենսդրական կարգավորմամբ գործողություններ են տեղի ունենում եւ տվյալ երիտասարդը ըստ էության այդ համատեքստում է իրեն ձերբակալել եւ այլն ես որևիցե մեկի անմեղության կանխավարկածը այս բանին չեմ շահարկում, բայց հրապարակված կադրեր կան եւ նա իր պատիժը համապատասխան դատական process-ների ընթացքում կամ կստանա կամ իր անմեղությունը, ինչպես իրենք են ասում, փաստվի։ Սակայն ես նաեւ իմ համար զավեշտալի է այն փաստը, որ նույն ինչ որ շրջանակներ
հետևյալ միտքն են հնչեցնում 18 տարեկան երեխա։ Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ 18 տարեկանը լրացած անձը համարվում է չափահաս եւ պատասխանատու է իր բոլոր գործողությունների համար։ Այնուամենայնիվ, օրինակ Գառնիկ Դանիելյանը ասում է այդ կալանավորմամբ դուք վախի մթնոլորտ եք ստեղծում, նաև նշում է, որ եթե Փաշինյանի հասցեին, օրինակ Facebook-յան մեկնաբանություններում որևէ բան գրես, քրեական հետապնդում կհարուցվի։ Գիտեք, ես Գառնիկ Դանիելյանին չեմ ցանկանում մեկնաբանել, 1.5 տարի առաջ Գառնիկ Դանիելյանը ասում էր Կիրանցի եկեղեցին հանձնում եք, Կիրանցը հանձնում եք, Կիրանցի եկեղեցին տեղում է, Կիրանցը տեղում է եւ Տավուշի սահմանադատումը տեղի ունեցել, այսինքն Գառնիկ Դանիելյանի ասածներին լուրջ ընդունելը մի փոքր զավեշտ է։ Դե այնուամենայնիվ 2 օր առաջ էլ նշում է, որ եթե ձեր իշխանությունը վերարտադրվի, թույլ եք տալու Արևմտյան Ադրբեջան ձևավորվի Հայաստանի տարածքում։ Արևմտյան Ադրբեջան խոսույթը ավելի շատ իրենց ուժն է տարածում, քան խնդրում եմ։ Այսինքն իրենք ձեզ են մեղադրում պատերազմի վախով իշխանության գալու համար, բայց իրենք են գեներացնում են հենց ադրբեջանական խոսույթը, իրենք են գեներացնում այս պահին Հայաստանի Հանրապետությունում։ Հիմա պետք է հասկանալ ով ինչի համար է Հայաստանի Հանրապետությունում, եւ ես վստահ եմ, թե իրենց ուժին եւ թե մեր ուժին մեր քաղաքացիները համապատասխան քաղաքական գնահատականը կտան հունիսյան ընտրություններից հետո, ըստ այդմ կշարժվենք առաջ։ Եվ ես վստահ եմ, որ մենք ունենալու ենք սահմանադրական մեծամասնություն, ես վստահ եմ, որ մեր քաղաքացիները ընտրելու են խաղաղությունը։ Որտեղ մեր քաղաքացիները տեսել են խաղաղության պտուղները, տեսել են այն ամբողջ գործունեությունը, որը մեր իշխանությունը այս տարիների ընթացքում իրականացրել է։ Տեսել են կիլոմետրերով ճանապարհների կառուցում, մանկապարտեզների կառուցում, դպրոցների կառուցում, հենց այս պահին Հանրապետության վարչապետը շրջում է Արմավիրի մարզում եւ ներկայացնում է այն աշխատանքները, որոնք որ ամիսներ առաջ ավարտվել են։ Վաղաշապատում մանկապարտեզ է բացվել, Մեծամորում տարբեր դպրոցների հետ կապված հարցեր են, որ դա ամբողջությամբ ուղիղ եթերի ներքո է, եւ մեր համակարգացիները այնտեղ բնակիչները պարզապես իրենց տներից դուրս են եկել եւ վարչապետին դիմավորում են եւ իրենց գոհունակությունն են ներկայացնում։ Իսկ Գառնիկ Դանիելյանի քաղաքական հայրը Ռոբերտ Քոչարյանը կարող է ուղիղ եթեր միացված գնա Հայաստանի Հանրապետության որևէ մարզ կամ որևէ թաղամաս։ Հարց դրան է վերաբերվում հաջորդ Նակոտայքի մարզում էր բնակիչների հետ հանդիպանը ակնհայտ է, որ հիմնականում արցախցիներ են ու նշում է, որ ամեն ինչ անելու է ձեր իշխանությանը պատժելու ու նաև վստահեցնում, որ կա Արցախ գնալու ճանապարհ։ Մի հարց, իսկ այդ հանդիպման ընթացքում նա չի բացատրել Լեռնային Ղարաբաղից տեղահանված մեր հայրենակիցներին, ինչու 98 թվականին Ղարաբաղը դուրս թողեց բանակցային դաշտից։ Ինչ բանակցային կողմ է Լեռնային Ղարաբաղը։ Ուժեղ նախագահ էր պատրաստել։ Դե։ Ըստ էության ես մի բան ասեմ, Ռոբերտ Քոչարյանը, Սամվել Կարապետյանը եւ մեր անդիմադիր մյուս ուժերը փորձում են Լեռնային Ղարաբաղից տեղահանված մեր հայրենակիցներին օգտագործեն քաղաքական նկատառումներից ելնելով։ Մարդկանց էմոցիոնալ ֆոնի վրա փորձում են դիվիդենտներ շահել, տեսնելով այդ մարդկանց էմոցիոնալ եւ հուզական ֆոնը։ Քոչարյանը ձեր իշխանությանը մեղադրում է ստի մեջ ու ասում դուք էլի խաղաղություն եք 21 թվականին խոստանում, բայց Ադրբեջանը հարձակվեց, օկուպացրեց Հայաստանի տարածքները, հիմա էլ կարող է նույնը լինել։ Խնդրում եմ, գոնե Քոչարյանը գոնե նման տեքստեր թող չհնչեցնի։ Քոչարյանը իսկ բացատրում է, թե ինչպես է պլանավորել Մեղրին Ղարաբաղի դիմաց օպերացիան, դրա մասին խոսել է։ 99 թվականին ինչպես է այդ ամեն ինչը փորձում կատարել։ Խոսում են թե ինչպես Սյունիքի մարզի ամբողջ երկաթգծերը վաճառեցին։ Այս պահին ես մի անգամ էլ այդ միտքը հնչեցրել։ Մենք ունենք Սյունիքում թիպ նախագիծի իրագործման հետ կապված որոշակի խնդիր, քանի որ երկաթգիծը ըստ էության գոյություն չունի Սյունիքում եւ բավականին մեծ գումարներ են անհրաժեշտ նոր երկաթգիծ կառուցելու եւ ժամանակի անհրաժեշտ այդ ամբողջ գործունեությունը իրականացնելու։ Ռոբերտ Քոչյանը թող այդ հարցերի պատասխանը տա։ Թող պատասխան տա այն հարցի վերաբերյալ, թե ինչպես ստացվեց, որ իր դասընկերը ընդամենը պրիվատ ռոբ արտահայտության համար Պապլավոկի սրճարանից այդպես է դուրս չեկավ։ Դա իր կարծիքով ժողովրդավարություն է եղել, ժողովրդավարության բաստիոն է եղել Հայաստանի Հանրապետությունի կառավարման օրոք։ Մի փոքր խոսենք Երևանի խնդիրներից։
Կան պնդումներ, որ Երևանում նոր արված ասֆալտը փոսերը նորից բացվել են, այսինքն աշխատանքի թերացում կա, այս առումով ինչ տեղեկություն ունեք։ Տեսեք, մենք ձմռան ընթացքում ունեցել ենք խնդիր ասֆալտի հետ կապված, քանի որ տեղումները շատ են եղել, ավազի եւ աղի մեծ պաշար է օգտագործվել Երևանի փողոցներում, առաջացել են մեծ փոսեր եւ որպեսզի տվյալ հարցը փորձենք արագացված լուծենք, որոշ վարչական շրջանում գիշերային ժամերին եղել են փոսալուծման աշխատանքներ, սակայն եղանակային պայմաններից ելնելով հաջորդ օրինակ անձրև է եկել եւ տվյալ ասֆալտը ըստ էության քանդվել է, սակայն հիմա նորից աշխատանքները շարունակվում են, եղանակները արդեն բարվոք են եւ նպաստավոր են ասֆալտապատման աշխատանքի համար եւ գործունեությունը եւ աշխատանքները սկսված են եւ մոտակա ժամանակներում տվյալ հարցն է ամբողջությամբ կլուծվի։ Ես իհարկե ոլորտի մասնագետ չեմ ասֆալտի հարցում, բայց որոշակի ջերմաստիճանային պայմանների ընթացքում է սկսվում տվյալ աշխատանքներ եւ ավարտվում տվյալ աշխատանքները։ Մի փոքր սուբյեկտիվ վերաբերմունք կա տվյալ հարցի շուրջ։ Իհարկե հասկանում եմ մեր համակարգացիների դժգոհությունը, ներողություն եմ խնդրում իրենց անհարմարություն պատճառելու համար, սակայն քաղաքային իշխանությունը այս պահին ամենը անում է, որպեսզի սերմ ժամկետներում տվյալ հարցը լուծի։ Իսկ ֆինանսական առումով կրկնակի ծախսեր ինում թե կառուցապատողը կրկին իր միջոցներով։ Տեսեք, տվյալ կտորի մասով չեմ կարող այս պահի դրությամբ ձեզ տեղեկատվություն փոխանցեմ, քանի որ ձեռքից տակ տվյալ ինֆորմացիան չկա։ Սակայն յուրաքանչյուր երկու շաբթի օր գործակարգավարական նիստերի ընթացքում քաղաքապետը եւ մեր գործադիր իշխանության այլ ներկայացուցիչներ թվային պատկերով ամբողջական տեղեկատվությունը փոխանցում են հանրությանը։ Վերջին երկու օրերին նաև անձրևաջրերի կուտակումներ նկատվեցին Երևանի տարբեր հատվածներում, այս առումով ինչ աշխատանքներ։ Տեսեք, մենք բազմիցս դրա մասին խոսել ենք։ Ըստ էության Երևան քաղաքում հեղատարերը գտնվում են վիոլաջրի սպասարկման ներքո։ Սակայն Երևանի քաղաքապետարանը տեսնելով այդ ամբողջ խնդիրը, այնուամենայնիվ յուրաքանչյուր տարի մենք առանձնացնում ենք բյուջե, որպեսզի հեղատարները մաքրենք եւ վերակառուցենք եւ այժմ տվյալ աշխատանքների փուլում ենք եւ շարունակում ենք տվյալ աշխատանքները։ Դա ոչ միայն Երևան համայնքում է տվյալ խնդիր, այլ նաեւ մենք ունենք տվյալ խնդիրից նաեւ այլ մարզերում։ Սակայն հանրարդարության նշեմ, որ ամբողջ աշխարհում էլ մեծ տեղումների ընթացքում խնդիր է առաջանում հեղատարների հետ կապված, իսկ այս տարի թե ձմեռը եւ թե գարունը բավականին անձրևաշատ եւ ձնառատ էին։ Դուք նշեցիք, որ վստահություն կա սահմանադրական մեծամասնություն ձևավորելու, այնուամենայնիվ դա բավականին բարձր տոկոս է, որտեղից նման վստահություն։ Տեսեք, գործընկերներս շաբաթներ շարունակ վարչապետի գլխավորությամբ շրջում էին Հանրապետության բոլոր մարզերում ուղիղ եթեր միացված եւ այն արձագանքը, որ տվել են մեր բնակիչները մեզ, այն ազդակները, որ մեր քաղաքացիները տվել են մեզ, այդ ազդակներից ելնելով եմ ես ասում, մենք այո ունենալու ենք սահմանադրական մեծամասնություն եւ այո մեր քաղաքացիներից մենք ստանալու ենք վստահության քվե եւ ես մեկ անգամ օգտվելով առիթից խնդրում եմ մեր քաղաքացիներին, որ հունիսին գնան ընտրության եւ ընտրեն խաղաղությունը, որտեղ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը այս պահին միակ ուժն է, որ ապահովել է խաղաղություն եւ ապահովելու է այդ խաղաղությունը։ Ըստ էության, վերջին 2 տարվա ընթացքում Հայաստանի Հանրապետության պետական սահմանին որևէ զինվոր չի մահացել ռազմական գործողությունների ընթացքում եւ դա պատմական ցուցանիշ է 94 թվականից մինչեւ օրս։ Այսքան շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։